Spasının. Hiç ne kadar Depo diye kalsın hep sadece. 15 santim önemli oluyor. Tanıyorum. Evet, sunuyor. Çiğdem. Evet, selam Uzun var ay kurda hamacan. çap eden Tony. Ha, bazda. Destek. İsk inçit var, şvet var, hens aysor pet kalini neman havak. Չի որոշվում հենց այսօր, մենք տարի, երկու տարի, 9 ամիս, մենք ամեն օր այդպես որոշում ենք, ու ամեն օր մենք հաճախ ամեն տեղ ենք լինում, ներ չէ, որ չկայինք, չկայինք, ու այսօր ենք այլ, չէ։ Իսկ այդքան տարի ձգվող, այդքան ամիսներ ձգվող էսեր նստացույցի արդյունքում ով է ձեզ ընդունել և ինչ պատասխաններ են առհասարակ ձեզ տվել։ Այդ չգիտեմ, ընդունել են, բավական շատ մարդիկ ընդունել են, բայց ոչ մեկն էլ մեր հարցերին պատասխան չի ունեցել։ Չկա, ոչ մեկ չունի մեր հարցերի պատասխան։ Որոնք են ձեր հարցերը կամ տղերքը։ Մեր տղերքը 2 տարի 9 ամիս մեր տղերքը արդեն տանջ են։ Դրա հետ մեկ տեղ դատական պրոցեսները, որ ամեն անգամ հետաձգումը անդիմ է։ Մեր պահանջը կա, որ հետևողական լինեն դատական պրոցեսներին, ու եթե կա ինչ-որ ինֆորմացիա մեր տղերքից է փոխած։ Իսկ 2 տարի 9 ամիս է, ես դեզ ոչինչ չեմ ասում։ Ինչ է դուք չգիտեք։ Եթե չեմ սխալվում, ես վերջում դուք Աբազյանի հետ առաջին օրերի հետ հանդիպում եք։ Աբազյանի գրասենյակ ողջ Աբազյանի հետ։ Աբազյանի չի եղել։ Ձեզ ընդարին չորս տարի պատասխան չտվեց։ Ես ենք եղել ժողովուրդ։ Ամիսու կեսա երևի, ասեցին ես այդ օրը մենք կտեղեկացնենք, որ Արմեն Աբազյան ընդունի, մենք հլը սպասում ենք։ Ալո չի։ Ահա ես ոչ մի պատասխան չունեմ։ Չէ։ Ու լինի հաստատ ես անպայման ձեզ կգրավիրեմ։ Thank you.